Սոցիալ-դեմոկրատ հնչակյան կուսակցության ատենապետ Նարեկ Գալստյանը համոզված է, որ իշխանափոխությունը մեր երկրի համար այսօր դարձել է հրամայական, սակայն նրա կարծիքով այսօրվա հանրահավաքից չպետք է լուրջ ակնկալիքներ ունենալ, քանի որ հենց եռյակի առաջնորդների միջև էլ կան ներքին խնդիրներ։ Բանախոսը նաև փաստում է, որ իշխանություններին ևս չեն մտահոգում ընդդիմության ակցիաներն ու հանրահավաքները, իսկ ԲՀԿ-ն այսօր չի կարող իշխանափոխություն անել, քանի որ նրանք էլ պատրաստ չեն հրաժարվել մենաշնորից կամ օլիգարխիկ համակարգից։ Խոր համոզմունք ունեմ, որ երկրում մեծ օլիգարխիկ հնարավորություններ ունեցող որևիցե գործիչ իրականում չի կարող ունենալ ընդդիմադիր, և հաշվի առնելով մեր իշխանությունների այսպես վարվելաձևը, վարվելակերպը, և տեսնելով այն բազմաթիվ դատավարությունները, որոնք կային 90-ականներից մինչև այսօր, որևիցե օլիգարխ դառնա ընդդիմադիր և չպատժվի իր, այսպես ասենք, օլիգարխի ընդդիմադիր դրսևորումների համար։ Այդ առումով վստահ եմ, որ Բարգավաճ Հայաստան կուսակցությունը չի կարող երկրում համակարգային փոփոխություններ անցկացնել։